Պարզվել է նոյեմբերի 10-ի ողբերգական ավտովթարի հետևանքով զոհված 7 անձի ինքնությունը, ուժողների կյանքին վտանգ չի սպառնում։ Վթարի պատճառները դեռ պարզ չեն, կամազի վարորդի նախնական ցուցմունքի համաձայն ինքը սահմանված արագությունը չի գերազանցել։ Վթարված գազելը, որը պատկանում է տրանսակընթարթ ընկերությանը, սարքին վիճակում է եղել և մի քանի օր առաջ է բերվել վերանորոգումից, իսկ վարորդը 30 տարվա փորձ ուներ, վստահեցնում է ընկերության բաժնետերը։ Հայաստանի Հանրապետության նախագահի հանձնարարությամբ ֆինանսական աջակցություն կտրամադրվի ողբերգությանը զոհ գնացած 7 հոգու ընտանիքին, մոտ 1 միլիոն դրամի չափով։ Այս մասին հայտնել է Շիրակի մարզպետը։ Կրկին վթար Գյումրիում, բարեբախտաբար միայն նյութական վնասով, Շիրակացի փողոցում իրար են բախվել 2 ավտոմեքենա։ Գյումրու հերթական ավտովթարի ժամանակ միմյանց են բախվել ուղևորափոխադրումներ իրականացնող առաջին համարի ավտոբուսն ու Մոսկվիչը։ Սպարինգ մենամարտեր Շիրակի մարզի հավաքականում, ստուգատեսի հաղթողները կձևավորեն մեր երկրի հավաքականը։ Հայկ մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում ազդարաժ լրատվականն է, բարև ձեզ։ Նոյեմբերի 11-ին ավտովթար է տեղի ունեցել Գյումրու Շիրակացու փողոցում։ Իրար են բախվել Ford Transit մակնիշի և Mercedes մակնիշի ավտոմեքենաները, տուժածներ չկան, վնասը նյութական է։ Դեպքի վայրում աշխատել են ճանապարհային ոստիկանության աշխատակիցները։ Վերջիններս կատարել են համապատասխան ուսումնասիրություններ, ավտովթարի պատճառները դեռ պարզ չեն, տարվում է նախաքննություն։ Եվս մեկ վթար է տեղի ունեցել Գյումրիում, այս անգամ ուղևորափոխադրումներ իրականացնող առաջին համարի ավտոբուսի մասնակցությամբ։ Ժամը 17:30-ի սահմաններում Մոսկվիչ մակնիշի մեքենան, որը բեռնված է եղել կահույքով, դուրս է եկել Տերյան փողոց ու բախվել առաջին համարի ավտոբուսին։ Վնասը բարեբախտաբար այս դեպքում միայն նյութական է, թեև ավտոբուսում մոտ 30 ուղևոր է եղել, սակայն նրանցից ոչ մեկը չի տուժել։ Վնասել են միայն փոխադրամիջոցները։ Մեքենան կանգնած տեղի չդասած կադարեց, չզիջեց ավտոբուսին։ Ավտոբուսը նա ուղևորներով բարձանում էր ստիկը։ Ոչ մի ուղևոր չի տուժվել։ Արա երկար է գալիս։ Սովորական 40 կիլոմետր ժամ արագությամբ։ Իսկ մյուս մեքենան, որը հարվածել էր։ Կանգնած տեղի չհաջվեց անջատես կտրեց իմ ճանապարհը։ Էլե տեսել եմ որ ավարիա եղել։ Կամփան։ Բա կահույքը ո՞նց էր հայտնվել մեքենայի վրա։ Դիվերեն է եղել։ Ինքը կահույք է տեղափոխել։ Ու լավ, ես կողքում։ Բարձած բերում էր թե ո՞նց։ Տան էր։ Բարձած տանում էր։ Դուրս եկավ ու խփեց ավտոբուսին։ Ինչն է վնասվել։ Դեռները, ուղևորատար դեռները։ Շատ մարդ կար մեկ ավտոբուսում։ Մոտ 30 հոգի։ Դեմերին մոտի կանգնած մարդ չկար ոչ։ Չէ, չէ, վնասված մարդ չկա։ Լրիվ նորմալ է ամեն ինչ։ Ուղևորները անգամ մի քերծվար չեն ստացել։ Իսկ արդեն հայտնի նոյեմբերի 10-ին Շիրակի մարզի Հոռոմ Գուսանագյուղ գյուղերի ավտոճանապարհին տեղի ունեցած ավտովթարից տուժածները շարունակում են մնալ Գյումրի բժշկական կենտրոնում, բոլորի վիճակը գնահատվում է կայուն։ Հիշեցնենք, որ ողբերգական ավտովթարը տեղի ունեցել M1 միջպետական նշանակության ավտոճանապարհի Հոռոմ գյուղի խաչմերուկում։ Բախվել էին Երևան-Գյումրի երթուղին սպասարկող գազել և կամազ մակնիշների մեքենաները։ Վթարի հետևանքով բռնկվել էր հրդեհ, գազելն ամբողջությամբ այրվել էր։ 7 ուղևոր ածխացել և ևս 7-ը տեղափոխվել էին Գյումրի բժշկական կենտրոն։ Մեկ տուժած դեպքի օրը Գյումրիից տարվել էր Երևան, Էրեբունի Բուշ կենտրոն։ Գազելը էլ բեռնատարը սկսեց գազելը գազել է։ Հետո դարավ գազելը գրունկավի, հետո դարավ գազելը ման, ես իմ կամը։ Հա, հա։ Նոյեմբերի 10-ին ժամը 19:18-ին Երևան-Գյումրի ավտոմայրուղու 108-րդ կիլոմետրին Հոռոմ Գուսանագյուղ գյուղերի խաչմերուկում տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային պատահար։ Բախվել են կամազ և Երևան-Գյումրի երթուղին սպասարկող գազել մակնիշների մեքենաները։ Բախման պահին պայթյուն է եղել, բռնկվել է հրդեհ։ Yeah.
7 վիրավոր է տեղափոխվել Գյումրի բժշկական կենտրոն։ Բոլորը հետազոտվել են եւ այս պահին գտնվում են բժիշկների հսկողության տակ։ 1997 թվականին ծնված Տուժած Հովանես Անդրանիկի Չախոյանը տեղափոխվել է Երևան Էրեբունի բժշկական կենտրոն։ Տղայի մոտ հայտնաբերվել է գանգի հիմնի կոտրվածք, վիճակը գնահատվել է ծանր։ Կասկածենք ունեցել գանգի հիմնի կոտրված տեղափոխվել Էրեբունի բժշկական կենտրոն, որտեղ ժխտվել է վերակենտրոն Սման բաժանումից տեղափոխվել է ուրեմն պալատային բուժման ենթակա է։ Նոյեմբերի 11-ի դրությամբ մյուսները շարունակում են մնալ Գյումրի բժշկական կենտրոնում, բոլորի վիճակը գնահատվում է կայուն։ Ըստ մասնագետների, նրանց կյանքին այս պահին վտանգ չի սպառնում։ Վերակենդանացման բաժանմունքում գտնվում է 1 կին 35% այրվածքունի, եւս մեկի վիճակը համարվում է ծանր։ Նա 14 տարեկան տղա է եւ ունի բազմակի կոտրվածքներ։ Այս պահին մասնագիտական խումբը հետազոտում է տուժածին անհրաժեշտության դեպքում նրան մայրաքաղաք տեղափոխելու համար։ Տղա երեխա է, որը բազուկների կոտրվածքներով, անրագի կոտրվածքներով, ուրեմն հայմորյան խորոչի ոսկորների կոտրվածքով գտնվում է մեր մոտ, վիճակը կայուն է, կազմակերպված աշխատանքներ հետևանքով հիմա հարցը քննարկվում է հետագա վիրահատությունը, որտեղ կազմակերպելու։ Մյուսներն արդեն տեղափոխվել են պալատներ, բոլորը կբուժվեն Գյումրիում, ֆինանսական ծախսը կհոգա Շիրակի մարզպետարանը։ Նախադեպ աղետին մենք պարտավոր ենք մարդկային և ադեկտուվատ վերաբերմուկ ծուստավ։ Կազմակերպենք մեր մարսպետի 5%-ը, որպսի այդ սամաներում նրանք ստանան պետ պատվերի սամաներում վիրահատություն, որ ասենք հետագա բուժումները մենք այդ տոկոսի սամաներում։ Դեպքը եղել է շատ արագ, հարվածը եղել է ավտոին, այդ վաղ հեշպան չեմ իշե, մի անգամից հայտնվել եմ դրսում, զարթնելուց հետո տեսել եմ մի քանի հոգի արդեն վարվող կրակների մեջ, դեղ մի հոգու, երկու, մի անտեղ կարեկավ, մի անտեղ կնգավ, ոտը ճարտել էր, գազելի մեջից հանեցինք, տարանք հեռու, կանը, ու գազելը շատ պաժար էր։ Եկան արագ եղոր, չենք պատկերացել է ինչ ենք եղել, թե որտեղից ենք դուս թռել, ինչ եմ արել, չգիտեմ։ Ոստիկանությունը պարզել է մահացածների ինքնությունը, նրանցից մեկը գազելի վարորդ Ռազմիկ Մկրտչյանը զոհվել է, նաև ծանրամարտիկ 20-ամյա Վանիկ Սարգսյանը, մահացածների թվում են մտավորական Արամայի Շիրազնունին, 55-ամյա Մարինե Նազարյանը, Ախուրյան գյուղի բնակիչներ, ամուսիններ 52-ամյա Հապետ և Գայանե Սեթրակյանները և 20-ամյա Դավիթ Հարությունյանը։ Արմենու Հիմինասյան, Խաչատուր Գևորքյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Հավելենք նաև, որ բուժումը շարունակելու նպատակով արդեն Երևան են տեղափոխվել 2001 թվականին ծնված Էդմոն Հրանտի Սիմոնյանը, որը հիվանդանոց էր ընդունվել բազմակի կոտրվածքներով, և Հասմիկ Հովանիսյանը, որը 35% այրվածք էր ստացել։ Իսկ Իմեքս Գրուպ ընկերության հաշվեկշռում գտնվող Կամազ Մագնիշի ավտոմեքենայի վարորդ 1970 թվականին ծնված Մանվել Վարդանյանը ձերբակալվել է, հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով։ Վթարի պատճառները ճշտվում են, կատարվում է նախաքննություն։ Շիրակի մարզի դատախազ Հրաֆի Ասլանյանի խոսքերով, Կամազի վարորդի նախնական ցուցմունքի համաձայն արագության գերազանցում չի եղել։ Ըստ նախնական տվյալների, Կամազն ընթացել է 30-ից 40 կմ/ժ արագությամբ։ Վթարատեղի ունեցել 2014 թվականի նոյեմբերի 10-ին ժամը 19:20 սահմաններում Երևան-Գյումրի ավտոճանապարհի 107-րդ կիլոմետր հատվածում։ Արտիկի տարածաշրջանի Հռոմ գյուղի Խաչմերուկում միմյանց են բախվել 1970 թվականին ծնված Մանվել Վարդանյանի վարած և Իմեքս Գրուպ ՍՊ-ի հաշվեկշռում գտնվող Կամազ Մագնիշի, ինչպես նաև Երևան Գյումրի երթուղու Ռազմիկ Մկրտչյանի կողմից վարած գազել 32 Մագնիշի ավտոմեքենաները։ Նշված վթարի հետևանքով գազել 32 Մագնիշի ավտոմեքենան այրվել է, 7 ուղևորներ զոհվել են, մահացել են տեղում, իսկ 7-ը տարբեր աստիճանի մարմնական վնասվածներով տեղափոխվել են Գյումրու բժշկական կենտրոններ։ Դեպքի արդիվ Հայաստան Հանրապետության քննչական կոմիտեի Շիրակի մարզային քննչական վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Քրեական գործի քննության ընթացքում նշանակվել են բազմաբնույթ
փորձակնություններ, փորձագետների մասնակցությամբ կատարվել է եւ ներկայումս էլ կատարվում է դեպքի վայրի զննություն, վթարի առաջացման մեխանիզմի, հրդեհի պատճառների եւ այլնի վերաբերյալ վերջնական եզրահանգումներ կարող ենք անել միայն համապատասխան փորձակնությունների եզրակացությունները ստանալուց հետո։ Նախնական վարկածը ըստ դեպքի վայրի զննության հրդեհի առկայությունն է, իսկ թե հրդեհը ինչից է սկսել ավտոմեքենայի որ հատվածից, դա բնականաբար նշվածի պատասխանը կտա համապատասխան բնագավառի փորձագետը։ Արդյունքում տեսանելի է դեպքի վայրի զննությամբ, որ պայթել են նաև ավտոմեքենայի գազի բալոնները, սակայն պետք է նաև նկատի ունենալ, որ ավտոմեքենան դիմային հատվածով է հարվածել կամազ ավտոմեքենային։ Ըստ նախնական տվյալների և քրեական գործով հարցաքննված անձանց ցուցմունքների, բեռնատարի վարորդը երկրորդական ավտոճանապարհից կանգ առնշանի առկայության պայմաններում մուտք է գործել գլխավոր ավտոճանապարհ, այսինքն Երևան-Գյումրի ավտոճանապարհ, և նման պայմաններում վարորդի առարկում հանցակազմի առկայության կամ նրա մեղավորության վերաբերյալ հետևությունները բնականաբար կարող են արվել միայն վերջնական դատական ակտի կայացումից հետո, և դատարանը նման հետևություններ կարող է անել, սակայն ներկայումս անձը ձերբակալվել է հանցակործության կատարման անմիջական կասկածանքի կապակցությամբ։ Հայաստանի Հանրապետության ճանապարհային ոստիկանության ճանապարհատրանսպորտային պատահարների խմբի վերլուծության տեսուչը նշել է, որ նշված վայրում 2014 թվականի ընթացքում մահվան ելքով պատահարներից առաջինը սա էր։ Հայաստանի Հանրապետության ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի երկրորդ սպայական վարտի ճանապարհատրանսպորտային պատահարների խմբի վերլուծության տեսուչ Արմեն Պողոսյանի խոսքերով, ըստ նախնական տվյալների, վթարի ենթարկված կամազ մագնիշի ավտոմեքենան երկրորդական գծից է դուրս եկել գլխավոր, ինչի իրավունքը չի ունեցել։ Նախնական տվյալներով կամազ մագնիշի ավտոմեքենան եկել է Արտի քաղաքից հռոմով դեպի Գյումրի քաղաքի ուղությամբ։ Մարտատար գազել մագնիշի ավտոմեքենան եկել է Երևան քաղաքից Երևան-Գյումրի բարո ավտոճանապարհով դեպի Գյումրի քաղաքի ուղությամբ։ Կամազը դուրս է եկել երկրորդական ճանապարհից և բախվել է կենտրոնական ճանապարհով ընթացող գազել մագնիշի ավտոմեքենային։ Տեղում փորձագետների աշխատանքին այսօր հետևել են նաև մեր գործընկերները, մասնագետները կատարել են վթարի վայրի զննություն։ Գազել մագնիշի ավտոմեքենայի գազաբալոնները չեն պայթել, դրանք տեղում ենթարկվել են նախնական ուսումնասիրության։ M1 միջպետական ճանապարհահատվածի 108-րդ կիլոմետրն է։ Նշված վայրում, թեև երթևեկությունը կարգավորող նշանները տեղադրված են, սակայն վթարներն այստեղ շարունակական բնույթ են կրում։ 2014 թվականի տարեսկզբից մինչ հիմա մարմնական վնասվածքով 2-3 և նյութական վնասով 10-12 վթար է տեղի ունեցել։ Ողբերգական այս վթարն ինչի հետևանք է՝ մարդկային անզգուշություն, թե արագության գերազանցում։ Մենք հիմա, եթե դու այդ հարցը դիմում ես հիմա, բանը, ասենք, նախատեսված է գազի համայնքում չէ, մենք է դրանով, մենակ դրանով կարում։ Հանգարդ որեն ոչ մի գիրտա չունի, որեն մենք պտի սատանին կտրենք ավտոճան, պատի հաստություն չապենք, իրա բաղադությունը որոշենք, որ պարզենք, թե սա այս կոնգրել ոչ թե գազի է, այլ է ճնշման տակ, որը որ շահագործում ա գազի, բայց եթե դաշվասը կթանք, ես դաշը մնացած անում է անիմասը էլ։ Ես խաշմերուկ շատ ծանդրաբերնված խաշմերուկ է, ստենք նշանները դրած եմ, ստենք վարորդ կա, ես նշաններին չի նայեմ, բան չենեմ, եսին վարորդ է կա, զգուշ է ամեն ինչին։ Դե վտանգավոր ինքը ընդհանրապես գլխավոր մայրուղի եսիք, ամեն վարորդը պետք է զգուշ է ունի, որովհետև գլխավոր խաշմերուկ է, ստեղ շատ բարձր արագություն է, ասենք թե 80-ը թե 100-ը, դիք 80 արագությունից ոչ պակաս են քշում բոլոր վարորդներն են, թե գլխավոր մայրուղ է, դրա համար ասենք պետք է զգուշ է ունի, ու ասենք այս խաշմերուկի վադը ենիք է, որ գոնե իրի գունը, ստեղ շատ դժվար է
իմանալ ես խաշմերուկը մննել։ Ես խաշմերուկին մեր գած ենք լուսավորում դերվի, ավելի ասենք քշենոր գալիս է չի երևը։ Խաշմերուկը չի երևը։ Վթարի ենթարկված միկրոավտոբուսը պատկանում է տրանսակընթարտ ընկերությանը։ Այն ուղևորափոխադրումներ իրականացնելու իրավունքը ձեռք է բերել մրցույթային կարգով 2013 թվականից։ Ընկերության 17 միկրոավտոբուսից շահագործվում է 14-ը, մնացածը պահեստային են։ Տրանսակընթարթի բաժնետեր Մարտուն Գրիգորյանը եղել է Դիահերձարանում, որտեղ իրականացվում է զոհերի ճանաչման գործընթացը։ Մարտուն Գրիգորյանի խոսքերով, իրենց վարորդը 30 տարվա փորձ ունի, իսկ մեքենան սարքին վիճակում է եղել եւ մի քանի օր առաջ են այն բերել վերանորոգումից։ Մեր ընկերության վարորդը 30-ից ավելի տարի ստաժ ունեցող վարորդ է, մեր փորձառու մեր բարեխիղճ բարդաճանաչ վարորդներից մեկն է։ Հենց կոնկրետ այդ մեքենան, որ վտարի է ընտարվել, 3 թե 4 օր առաջ կապիտալ վերանորոգումից ենք հանել այդ մեքենան, լրիվ կապիտալ վերանորոգված, նոր կապիտալ վերանորոգված մեքենա էր, որի մասին տեխնիկական վիճակի մասին խոսք լինել անգամ չէր կարող։ Եթե մեքենաները սարքին վիճակում չլինի, բնականաբար աշխատանքին էլ ինքը կխանգարի, կանոնավոր ուղևորափոխադրմանը կխանգարի, կխատարի։ Դրա համար մենք կազմակերպությունը ամեն ինչ անում է, որպեսզի մեքենաները սարքին լինեն։ Մենք այդ պատասխանատվությունը հասկանում ենք, գիտակցում ենք, իսկ կոնկրետ այս դեպքի հետ կապված գազապալոնի պայթում տեղի չի ունեցել, գազապալոնի խնդիրը չի եղել, այսինքն որ մենք մտածենք, թե բալոնների հետ կապված խնդիր է եղել։ Ավելի շատ որքան որ ներգրավել են ընդհանուր վտարի հանգամանքը, ավելի շատ դիմացի կամազ մեքենայի այդ վառելիքն է, որ լցվել է գազելի մեջ, եւ այդ վառելիքի այրվելու արդյունքում էլի այդ, այսինքն այրվել մեքենան, չնայած փորձականություն են տանում եւ ավելի բարձ հետո կիմանանք, ողբերգություն է տեղ ունեցել։ Ցավակցում եմ զովազների ընտանիքներին։ Ես երեկ Երևանում եմ եղել, երբ որ իմացա դեպքի մասին, եկել եմ Գյումրի, եղել եմ Գյումրու բժշկական կենտրոնում, հանդիպել եմ հիվանդներին, ԵՍՊԱ-ին, գիտեք արդեն այստեղ եմ, զովազների ընտանիքների կողքին եմ, տեսնենք ինչով կարող ենք օգնել։ Նախագահ Սերժ Սարգսյանը ցավակցություն է հայտնել Գյումրի Երևան ավտոճանապարհին տեղի ունեցած ողբերգական ավտովթարի կապակցությամբ։ Մեջբերում եմ։ Խորցավով տեղեկացավ ողբերգական ավտովթարի մասին, որին զոհ դարձան անմեղ քաղաքացիներ, այս ծանր պահին կիսելով զոհվածների ընտանիքների եւ հարազատների անսահման վիշտն ու ցավը, անկեղծ զորակցություն եմ հայտնում նրանց, մաղթում համբերություն եւ տոկունություն, իսկ վիրավորներին շուտ ապույտ ապաքինում։ Վստահ եմ, իրավապահ արմինները կկատարեն դեպքի բոլոր հանգամանքների մանրակրկիտ քննություն, կպարզեն այս ողբերգության բոլոր պատճառները եւ մեղավորները պատասխանատվության կենթարկվեն օրենքի ողջ խստությամբ, ասված է հանրապետության նախագահի ցավակցության մեջ։ Իսկ ողբերգական ավտովթարի արդյունքում զոհված 7 զոհերի ընտանիքներին նախագահի հանձնարարությամբ ֆինանսական աջակցություն կտրամադրվի մոտ 1 միլիոն դրամի չափով, այս մասին հայտնել է Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը։ Շատ մեծ ցավ էր մեր մարզի համար, մեր քաղաքի համար, ծանր դեպքեր։ Ինչ է արվում հիմա փաստորեն վիրավորները բուժումը շարունակում են Գյումրու բժշկական կենտրոնում, վիրավորներից մեկը տեղափոխվել է Երևան, հավանաբար 1-2-ը նորից կտեղափոխվեն Երևան, սպասում ենք, այնտեղ հարցեր կապետ է պարզվեն, բուժում համապատասխան կստանան, նախագահի հանձնարարությամբ զոհվածների ընտանիքներին կտրվի դրամական միանովակ օգնություն, կրնին նաև օգնություն վիրավորներին, հիվանդանոցային ուժումից զատ, ուժում ամբողջ պետության հաշվին է լինելու։ Իհարկե սա
սպոպանտ է, ես ուրիշ բան չեմ կարող ասել, ինչ մենում է ճանապարհն էին, այդ հատվածը ճանապարհի ոչ վերանորոգում էր, ոչ նեղացված էր կամ ուրիշ բան չկար, այն որ խաչմերուկ է, իսկապես այդ խաչմերուկը մի քիչ վատ խաչմերուկ է բոլոր տեսանյուններից, որտեվ տեսադաշտի հարց կա, մեկ, երկրորդը երկրորդական ճանապարհից կենտրոնական ճանապարհ մտնելուց վարորդներն իրանք պետք է զգուշ լինեն, որպեսզի այդպիսի բաներ չլինի։ Դեպքի կապակցությամբ ցավակցական ուղերձ է հղել Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը։ Մեջբերում եմ. Խոր վշտով և սրտի կսկիցով տեղեկացա նոյեմբերի 10-ին Երևան Գյումրի մայրուղում տեղի ունեցած աննախադեպ ողբերգական ավտովթարի մասին։ Ցավի և կորստյան այս պահին անձամբ իմ և Շիրակի մարզպետարանի աշխատակազմի անունից խորին ցավակցություններս եմ հայտնում անմեղ զոհերի՝ Ռազմիկ Մկրտչյանի, Մարինե Նազարյանի, Արամայիս Շիրազնունու, Վանիկ Սարգսյանի, Դավիթ Հարությունյանի, Հաբեթ և Գայանե Սետրակյանների հարազատներին, մերձավորներին և բարեկամներին, իսկ վիրավորներին ցանկանում եմ ապաքինում։ Մեզ համար ուրիշի ցավ չկա, այն բոլորինս է և անսահման է մեր վիշտը, մեջբերման ավարտ։ Ազգային ժողովում այսօր խորհրդարանական նիստը ևս մեկնարկել է հարգանքի տուրք մատուցելով։ Պատգամավորները մեկ րոպե լռությամբ հարգել են 3 Շիրակի մարզում տեղի ունեցած վթարի հետևանքով զոհվածների հիշատակը։ Նշենք, որ այսօրվանից քննարկման է դրվում 2015 թվականի պետբյուջեի նախագիծը։ Խորհրդարանի հանձնաժողովներում արդեն ավարտվեցին հաջորդ տարվա գլխավոր ֆինանսական փաստաթղթի նախագծի քննարկումները։ Այն արդեն ներկայացվել է ազգային ժողովի հերթական քարոռիայում, սակայն բյուջեի նախագծի քննարկումները դրանով չեն ավարտվի։ Ենթադրվում է, որ մինչև ընդունվելը փաստաթուղթը կենթարկվի որոշ վերանայումների, ինչի արդյունքում կավելանան բյուջեի ինչպես եկամուտները, այնպես էլ ծախսերը։ Արտաքին հատվածից թելադրված գործոններով պայմանավորված բյուջեի եկամտային համալրումից բացի փոփոխություններ են սպասվում նաև ծախսերում։ Կառավարության կողմից ներկայացված շրջանառության հարկի մասին օրենքում փոփոխություններ, լրացումներ կատարելու մասին նախագիծը հետաձգվեց մինչև փետրվար։ Իսկ վարչապետ Հովիկ Աբրահամյանն անդրադարձել է Հայաստանի Հանրապետության նախագահի կառավարությանն արված ընդդիմության 12 կետերին վերադառնալու մասին առաջարկությանը։ Հովիկ Աբրահամյանն ասել է, որ կառավարությունն ըստ անհրաժեշտության պատրաստ է քննարկել փաստաթղթի կետերը։ Մենք պատասխանել ենք գրավոր մանրակրտիտ 12 կետերին և պատրաստակամություն ենք հայտնել ևս քննարկելու, եթե կլինի անհրաժեշտություն։ Եթե կլինի անհրաժեշտություն, ավելի մանրակրկիտ տալ բացատրություն։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը Երևանի պետական համալսարանում ներկա է գտնվել սոցիալական աշխատողի օրվան ու սոցիալական աշխատանքի և սոցիալական տեխնոլոգիաների ամբիոնի 10-ամյակին նվիրված համաժողովի հանդիսավոր բացմանը։ Վարչապետը վստահեցրել է, որ սոցիալական ոլորտը կառավարության մշտական ուշադրության կենտրոնում է։ Սոցիալական աշխատանքը այն ոլորտն է, որտեղ առանց պետություն հասարակական սեկտոր համագործակցության հնարավոր չէ արդյունք ստանալ։ Բարեփոխումների նպատակն էլ պետության մատուցած ծառայությունները արդյունավետ դարձնելն է ու հասարակության բոլոր անդամների համար հավասար հնարավորություններ երաշխավորելը։ Սոցիալական աշխատողի օրվան և ԵՊՀ սոցիալական աշխատանքի և սոցիալական տեխնոլոգիաների ամբիոնի 10-ամյակին նվիրված համաժողովին վարչապետ Հովիկ Աբրահամյանը հավաստիացնում է, որ ոլորտը կառավարության մշտական ուշադրության կենտրոնում է։ Եվ սոցիալական պաշտպանության ոլորտը մասնավորապես բուրդ բարեփոխումների փուլում է գտնվում։ Բարեփոխումները ներառում են գրեթե բոլոր հիմնարար ենթակոլորտները՝ կենսաթոշակային ապահովություն, զբաղվածություն, սոցիալական աջակցություն, հնամք և պաշտպանություն, սոցիալական ծառայությունների համալիր մատուցման նոր մոտեցումներով։ Ծառայողական պարտականությունները գերազանց կատարելու և արդյունավետ աշխատանքի համար ոլորտի մի շարք ներկայացուցիչներ վարչապետի պարգևներն են ստանում։ Կառավարությունը 2015 թվականի բյուջեով սոցիալական պաշտպանության ոլորտին հատկացրել է պետբյուջեի 29%-ը։ Եկող տարվա միջոցները 37 միլիարդ դրամով ավելացել են։ Ինտեգրված սոցիալական ծառայության համակարգի ներդրումով կառավարությունը շարունակելու է կատարելագործել ոլորտում մատուցվող ծառայությունների որակը։ Ներդրվող ինտեգրված սոցիալական ծառայությունների համակարգը հենց այն հենքն է, որը թույլ է տալու պետության կողմից իրականացվող և մատուցվող սոցիալական ծառայությունները համադրել սոցիալական աշխատողների կողմից կարիքների գնահատմանը և իրական կարիքին համարժեք սոցիալական ծառայություններ տրամադրել դրա կարիքն ունեցողներին։ Հաշմանդամություն ունեցող քաղաքացիների համար, որոնք սոցիալական աշխատողի հիմնական շահառուներն են, մատչելիությունը շարունակում է խնդիր մնալ։
Եթե սոցիալական խնդիրները տրվում է հենց հիմքը մատչելիությունից, ինձ թվում է, որ այդ խոցելի խնդիրը ավելի հեշտ կլուծվի, եթե հաշտակները ճիշտ կառուցվեն, կառուցված են, չեմ ասում չկան, եթե հաշտակները ճիշտ կառուցվեն, մուտքերը տեսողական խնդիրները ունեցող անձանց համար լուսարձակներ լինեն խոսող, որոնք հեշտացնեն պայմանները քայլելու։ Համաժողովին զուգահեռ կազմակերպված ցուցահանդեսում առանձին տաղավարներով ներկայացված են սոցիալական պաշտպանության ոլորտում գործունեություն ծավալող տեղական ու միջազգային կազմակերպությունները։ Եվ առաջին մարզական մեկ լուր։ Շիրակի մարզի բռնցքամարտի հավաքականը նախապատրաստվում է տարեվերջյան ավանդական միջազգային մրցաշարին։ Այս ցուցակտեսի հաղթողները կձևավորեն մեր երկրի հավաքականը, որը մրցաշրջան 2015-ին կմասնակցի մի շարք պաշտոնական մենամարտերի։ Հաջորդ տարին օլիմպիական վարկանշային է եւ յուրաքանչյուր բռնցքամարտիկ աշխատելու է նախ եւ առաջ Ռիո դե Ժանեյրոյում կայանալի կամարային խաղերի ուղեգիր ձեռք բերել։ Մարզային հավաքականի ավակ մարզիչ, հանրապետության վաստակավոր մարզիչ Մանվել Գաբրիելյանը, ով միաժամանակ ազգային հավաքականի մարզիչն է, ոչ միայն ուշադրություն է դարձնում հավաքական հրավիրված բռնցքամարտիկների ֆիզիկա-տեխնիկական որակներին, այլև հատուկ կարևորություն է տալիս նրանցից յուրաքանչյուրի բարոյահոգեբանական գործոնին։ Ի վերջո բռնցքամարտում ելակետային է տվյալ պահի մարզավիճակը։ Այնուամենայնիվ, Շիրակի մարզի հավաքականի ոչ բոլոր ատամները կարող են մասնակցել առաջիկա միջազգային մրցաշարին։ Նրանց մեջ հատուկ տեղ ունեն Հայաստանի մեծահասակների կրկնակի չեմպիոններ Գյումրեցի Հովանես Բաչկովն ու Ախուրյանցի Արման Հովիկյանը, նրանք են մեր ընտրանու առաջատարները։ Մեր առաջնային մեր գլխավոր մրցաշարը Վաչիկ Մկրտչյանի մրցաշարն է, որտեղ պետք է լավ հանդես կանք, այսինքն հաղթենք, որպեսզի մեր առաջատարությունը պահպանենք, իսկ հունվարին արդեն կսկսվի լուրջ մրցաշարերը, որը արդեն վարգանիշային մրցաշարեր է օլիմպիադայի համար։ Նպատակները առաջկայում կայանալի հանրապետության մրցաշարանը մեծահասակների գլխավոր նպատակը դառնալ այնտեղ հաղթող եւ շարունակել հաջորդ տարին նորից հաղթանակներով։ Մարզիչ Մանվել Գաբրիելյանը սպարինգ մենամարտերի միջոցով ճշգրտում է իր սաներից յուրաքանչյուրի տեխնիկա-տակտիկական հնարավորությունները։ Նրանք ունեն իրենց տեղը, նրանք մենք ունենք հանրապետությունում 3 չեմպիոններ, ցանկանում ենք որ մի հատ էլ ավելանա, դառնա 4 չեմպիոն։ Իրոք 2015 վարկանիշային տարի վարկանիշի մրցումները դրված է Ադրբեջանում, իրոք ցաներ է մեզ համար, բայց կաշխատենք կարտարացնել մեր բոլոր նպատակները։ Վերոյշալ երկու բռնցքամարտիկից բացի միայն Հենրիկ Սարգսյանն իրեն կարող է ապահովագրված զգալ Հայաստանի հավաքականում։ Նա էլ է այս տարի կգնել հանրապետության մեծահասակների աղտողի պատվանդանին։ Քաղաքապետարանի սպորտ վարժնի պետ, սպորտի վաստակավոր վարպետ Մեխակ Ղազարյանը դա նախադեպ է համարում ընտածիկ մրցաշրջանը, քանի որ Շիրակի մարզի թիմը Հայաստանի տարբեր տարիքային առաջնություններում և միջազգային պաշտոնական մրցաշարերում 40 մեդալ է նվաճել։ Սա վերջին տասնամյակի կտրվածքով լավագույն արդյունքն է։ 3 տարեկան խփում մենք ունեցած 24 մեդալ, որը երբևիցե չեմ ունեցել վերջին տարիներին։ Ուսի դրան էլ եթե գումարենք միջազգային մրցաշարերը, որը գիտեք մեծահասակների մեջ մենք Եվրոպա աշխարհ չունենք այս տարի, գումարած հասնում են մոտ 38-40-ին։ Ու ուրախություն բոլորիս, պատանեկան Եվրոպայի առաջնությունում մեր Գրիգոր Հովանեսյանը գրավեց 0-րդ տեղը ցանր քաշային։ Ցավալի է, որովհետև չմանաստար մոտեցումները մրցավարների կողմից Ֆեդերացիայի նախական զանգեցումը պեսում եք նաբանեց, ուստի բավարար են գնահատում աշխատանքը մարզիչների եւ երեխաների տված արդյունքները։ Այդուհանդերձ յուրաքանչյուր բռնցքամարտիկի համար առաջնային օլիմպիական վարկանիշային ուղեգիրն է։ Հավաքականի տղաները հասու 18-ին գնում են Երևան եւ այդ նախնական փուլին մասնակցելու համար որտեղից է ձևավորվելու է հավաքականը։ Երբ որ հավաքականը ձևակերպվեց, ընդառանակ կարող ենք ասել, քանի մարզիկ ունենանք, որ կպայքարեն օլիմպիական ուղեգրերի համար։ Հավելենք, որ առաջիկա միջազգային մրցաշարում միայն քաշային կարգերի հաղթողները կհամալրեն մեր ազգային ընտրանին, իսկ դա բարդ ու պատասխանատու ճանապարհ է։ Սամվել Աղայան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Սամար թողարկման վերջին լուրն էր, հաջորդաբար հետևեք Ազդարարի թողարկումներին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, տեսություն։